Ոստիկանության աշխատակիցներն են հսկում այն տունը, որտեղ գրանցվել է բռնության դեպքը։ Ըստ նախնական տեղեկությունների, 28-ամյա տղամարդը բռնության է ենթարկել իր 43-ամյա զուգընկերուհուն ու նրա 13-ամյա դստերը։ Ես աշխատանքից ես տուն եկա, ու որ հավաքված էին, պես իմացա դեպքի մասին։ Ճանաչում եք։ Հա, դե հարևան են եղել։ Ես հարևան եղել։ Բռնության ենթարկված մորն ու դստերը հայտնաբերել է զուգընկերոջ մայրը։ Մայրն արդեն մահացած է եղել, իսկ աղջկան տեղափոխել են Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոց։ 1500-ի սահմաններում շտաբօգնության մեքենայով Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցը տեղափոխվել 12 տարեկան աղջիկ մարմնական վնասվածներով, կատարվել է գլխի պարանոցի կրծքավանդակի որովայնի կատեհդազատություն սոնոգրաֆիա, ցույցում է տրվել վիրադական միջամտության, կատարվել է ախտորոշիչ լապարատոմիա, հիվանդի մոտ կա ծանր կանգուղեղային վնասվածք, հիվանդի վիճակը ծանր է։ Հարևանները զարմացած չեն, ասում են, թե երեխայի թե մոր դեմքին մշտապես կապտուկներ են եղել, սակայն վերջիններս այդ մասին երբեք չեն խոսել։ Մենք մեկ-մեկ տեսել ենք այդպես կապտած, սել է պատվալ եմ ինքը, ես եմ այսպես բաներ ինքս է։ Ոչ մի անգամ սենք չի դիմի որպես օգնության, որպես բան, որ սենք որպես հարևան լսենք, մի օգնություն ընդհանում, սենք ցույց տանք։ Հարևանները պատմում են, կնոջ ամուսինը 2 տարի առաջ է մահացել։ Մինչ այդ նրանք համեր աշխընտանիք են եղել, ամուսնու մահից հետո կինը դադարել է շփվել հարևանների հետ։ Նորմալ երեխա էր։ Իրանք նորմալ ընտանիք են եղել, առաջ շատ լավ են եղել։ Երեխեն շատ լավ հորկուներ է ունեցել, աղբեր ունի, բայց աղբերը ստեղ չի հմի։ Լավ են եղել, բայց այդ կապից հետո առնչություն չունեցել ոչ մի հարևան հետ։ Աղջիկը ծայրահեղ ծանր վիճակում է, նրան վիրահատել են, բայց ամենայն հավանականությամբ վաղը վերջինիս Երևան կտեղափոխեն։ Կապնվել է ռեանիմացիոն բաժանմունքի վարիչը Երևան, մասնագետ են հրավիրել, ամենայն հավանականությամբ կտեղափոխվի Երևան։ Ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներով Գյումրու ոստիկանները պարզել են դեպքի որոշ հանգամանքներ, արդյունքում հայտնաբերվել և հանցագործություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել 28-ամյա մի տղամարդ։ Նա ներկայացվել է նախաքննություն իրականացնող մարմին, քննությունը շարունակվում է։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։